Հայկ Վարմանյան։ Ողջույն հարգելի գործընկերներ, հարգարժան հայ ժողովուրդ։ Այսօր քննարկում ենք ազգային ժողովի փոխնախագահի ընտրության հարցը, սակայն ինչպես տեսնում ենք նա դահլիճում չէ, պետք է տարրական հարգանք ունենալ ինստիտուտի նկատմամբ, քննարկում ենք պարոն Կոնջորյանի հարց եւ նա դահլիճում չէ, հուսամ կվերադառնա։ Մինչև բուն նյութին անցնելը նախ եւ առաջ ցանկանում եմ օգտվելով առիթից այս բարձր ամբիոնից առանձնահատուկ շնորհակալություն հայտնել ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ին, ընդդիմադիր խմբակցությունների պատգամավորներին ընդունելության արժանացնելու Մայրաթոր Սուրբ Էջմիածնի վեհարանում եւ իր հայրապետական օրհնությունները փոխանցելու համար։ Սիրելի հայրենակիցներ, հայտնի պատճառներով վեհապար հայրապետը Անդրանիկ նիստին ներկա չի գտնվել եւ մենք մեր նախաձեռնությամբ այցելել ենք վեհարան։ Իդեպ առավել քան վստահ եմ, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցության շատ անդամներ, օրինավոր քրիստոնյաներ են եւ իրենց հոգու խորքում կիսում են մեր հայացքները, սակայն քաղաքական պատճառներով ի վիճակի չեն բարձրաձայնել այդ մասին։ Ինչևէ, հիմա անցնեմ հաջորդ թեմային, ափսոս որ Տարոն Չախոյանը եւ Արթուր Հովհաննիսյանը դահլիճում չեն, ընդհանրապես կարճ երկու անդրադարձ, ինչ վերաբերում է հայրենիքին։ Ես Հայկ Վարմանյանն եմ։ Ծնվել, մեծացել եմ Երևանում, երևանցի եմ, բայց ծնողներս արժանապատիվ եւ թասիբով ջավախցիներ են։ Պապերս թաղված են Ջավախքում։ Եվ այո, Ջավախք իմ երկրորդ հայրենիքն է։ Եվ ի տարբերություն ձեզ, բազմաթիվ ազգությամբ վրացիների մոտ, երբ որ ես ասում եմ Ջավախքի հայրենիքն, իրենք շատ մեծ ուրախությամբ արձագանքում են։ Սա ուղղակի արձագանք, որպես թե ինչ է նշանակում իրական հայրենիք կամ պատմական հայրենիք։ Պետք չի մանիպուլացնել։ Երկրորդ հարցը, բարեկամաբար ցանկանում եի խորհուրդ տալ Տարոն Չախոյանին եւ Արթուր Հովհաննիսյանին, իրենց ելույթների մեջ մի փոքր զուսպ լինեն, առողջությանը վնաս է։ Մեկ-մեկ այդ հոգեբանական պորտկումից մարդիկ ուղեղի ցնցումել են ստանում։ Հաջորդ հարցը, ինչ վերաբերում է Արթուր Հովհաննիսյանին, ի՞նչ է նշանակում սեփականությունը խլենք, բաժանենք ժողովրդին։ Կարող է Լենինը դամբարանից դուրս եկել, տեղյակ չենք։ Եվ վերջապես, քանի որ Հայկ Կոնջորյանի հարցն է քննարկվում, ինքը չի կարող պատասխանատու չլինել իրենց քաղաքական թիմի համար, այնպես ինչպես ես պատասխանատու եմ իմ թիմի համար եւ իմ թիմը պատասխանատու է ինձ համար։ Նորից ստիպված եմ անդրադառնալ Հայ Փոստին։ Ես մասնագիտությամբ տնտեսագետ եմ, տնտեսագիտության թեկնածու, դոցենտ։ Շուրջ 2 տասնամյակ աշխատել եմ պետական եկամուտների կոմիտեում եւ ֆինանսների նախարարությունում։ Դասախոսական փորձ ունեմ շուրջ 20 տարվա եւ լավ հասկանում եմ ինչ է նշանակում շահույթ, շահույթի բաշխում եւ այլն եւ այլն։ Հիմա մեր տարեց մարդիկ, գյուղերում բնակվող մեր հայրենակիցները պարտավոր չեն, օրինակ ասենք, իմանալ ինչ է նշանակում շահույթի գեներացիա կամ չգիտեմ շահաբաժին։ Փորձեմ ավելի մատչելի մեր ժողովրդին բացատրել ինչ է տեղի ունեցել իրականում Հայ Փոստի հետ կապված։ Նախորդ կառավարողը, ազգային հերոս պարոն Էդուարդ Էռնեկյանը, երբ կառավարել է Հայ Փոստը, փող է աշխատել, այսպես ասեմ, մասնագիտական լեզվով շահույթ է գեներացրել։ Հետո երբ որ պետությանն անցել, այդ փողով հանդերձ է անցել պետությանը։ Հետո նոր կառավարիչները այդ Էռնեկյանի կուտակած շահույթը բաշխել են։ Եվ սրան զուգահեռ իրենք սա համարում են որպես հերոսություն, բացի դա սակագները պետության համար, բացի դա սակագներին անդրադառնամ, երբ հասարակ մարդը մտել է Հայ Փոստ, վճարել է նամակ ուղարկելու համար 120 դրամ, 88%-ով թանկացրել են սակագինը, դարձնելով 370 դրամ։ Ժորժ ջան, սա արվում է ձեր հաշվին, եւ երբ որ մենք խոսում ենք top management-ի մասին, չենք խոսում պարոն Կոնջորյանի կնոջ մասին, մենք խոսում ենք top management-ի մասին։ Ես նույնպես եղել եմ ժամանակին top manager, եւ երբ որ բավականաչափ բարձր աշխատավարձ էի ստանում եւ այդ հիմնարկը այլևս ի վիճակի չէր գործունեությունը շարունակել, պարզապես սեփականատիրոջ հետ որոշեցինք, որ իմաստ չունի իմ հետագա պաշտոնավարումը։ Հիմա մենք խոսում ենք նրա մասին, որ պետության հաշվին top manager-ը ստանում է $10,000 աշխատավարձ, շուրջ 40 անգամ, մինչև 40 անգամ, լավ 37-8 անգամ ավելացրել են պարտքերը եւ խոսում են, որ ամեն ինչ նորմալ է։ Գիտեք, պետությունը կործանման տանելու ամենակարճ ճանապարհներից մեկը դա երկակի ստանդարտների կիրառումն է։ Հիմա նույն տրամաբանությամբ
Ինչու՞ չեք գովում, օրինակ, գովաբանում, որ ազգային բարերար պարոն Սամվել Կարապետյանը հեծում սակագները չի ավելացրել, կամ շահույթը չի բաշխել, դե գովեք, ասեք, էս ինչ լավ բան արել։ Հիմա հենց ասում ենք 88%-ով ավելացվել է, ուրեմն սակագները, շուրջ 37 անգամ ավելացել են պարտքերը այդ ընկերության, տնօրենը շարունակում է $10,000 աշխատավարձ ստանել, ամեն ինչ նորմալ է։ Եթե տնօրենը հայփոստի աֆիլիացված չլիներ պարոն Կոնջորյանի հետ, դժվար թե նա կարողանար շարունակել պաշտոնավարել։ Սա ակնհայտ բան է, եթե հակառակը լիներ, դուք միլիոն անգամ կկրկնեիք այդ նույն բանը։ Եվ նորից օրինակի տեսքով ցանկանում եմ մեր հայրենակիցների համար մի պարզ պրիմիտիվ օրինակ բերել, որ պարզ լինի ավելի, ժողովուրդ ջան։ Պատկերացրեք, ձեզ հանձնել են որպես ապրանք, տուփ։ Տուփի մեջ դրել են գումար, փող, բայց այդ տուփը հանձնել են, որ դուք օգտագործեք որպես ապրանք։ Հիմա այդ տուփի նոր սեփականատերը վերցնում այդ փողը օգտագործում է, մի հատ էլ ամփույթ է օգտագործում, քերծվածքներ է առաջանում, վարկ է վերցնում, որ բերի այդ տուփը վերանորոգի։ Այ հայփոստը դրան է նման։ Հիմա, որպես, կրկնում եմ, քաղաքական պատասխանատվություն կրող անձ, պետք է պարոն Կոնջորյանը, կարծում եմ, այս հարցերին պատասխան տա, եւ բնականաբար, եթե հարցեր չառաջանային, այսքան չէինք խորհում, եթե կապ չունենար հայփոստի հետ, մենք չէինք խորանա եւ չէինք հայփոստի մասին այսքան երկար բարակ խոսքեր չէինք ասի։ Մի խոսքով, ինչ եմ ուզում ասել, գոյություն ունեն փաստեր, մենք հասկանում ենք այդ փաստերի տրամաբանությունը եւ ամփոփելով ասեմ, ժողովուրդ ջան, կուտակված նախորդ սեփականատիրոջ շահույթը գեներացված բաշխել են նոր կառավարիչները, պետության հաշվին տնօրենին վճարում են ամսական $10,000 աշխատավարձ, սակագները բարձրացրել են 88 անգամ, 88%-ով ներողություն եւ վերցրել են հսկայական վարկեր, որպեսզի սպասարկեն փակեն են իրենց ծակուցուքերը, այսպես ասեմ։ Շնորհակալություն ուշադրության համար։ Քրիստինե Վարդանյան, նախապատրաստվի Արամ Վարդևանյանը։